Ապրիլի 2-ը աուտիզմի իրազեկման միջազգային օրն է։ Ինչ է ի վերջո աուտիզմը՝ հիվանդություն, վարքագիծ թե բնավորություն։ Աուտիզմը դա զարգացման խանգարում է, որը բնորոշվում է շփման հաղորդակցման խանգարումներով։ Աուտիզմի պարագայում պետք է նախ ուսումնասիրել բոլոր ասպեկտները, որովհետև մեկ համախտանիշով բնորոշել աուտիզմ դա սխալ է եւ այդ դիագնոզը դնում է զարգացման մանկաբույժը, ինչպես նաեւ հոգեբույժը։ Եվ այսօր արդեն աուտիզմի հետ կապված միջամտությունները սկսվում են ավելի վաղ շրջանից եւ ունենում են ավելի մեծ արդյունք։ Կապանի մանկական կենտրոնի հատուկ մանկավարժն ասում է, աշխատանքային 15 տարվա փորձի շնորհիվ կարող է հայտարարել, որ փոխվել է թե աուտիզմ ունեցող երեխաների ծնողների, թե հասարակության վերաբերմունքը։ Սակայն գլխավոր խնդիրը մնում է աուտիզմ ունեցող երիտասարդների ինտեգրումը։ Դա շատ կարևոր եւ ցավոտ թեմա է այսօր։ Եվ շատ արդիական ու ինձ թվում է դա նաև պետական մակարդակով պետք է այդ հարցին լուծում տրվի, քանի որ բացի այն ժամանցային վայրերից, որտեղ կարող են այդ երեխաները հաճախել, շատ կարևոր է մտածել եւ հոգ տանել ու նաև լրացնել նրանց զբաղվածության բացը։ Առայժմ չկա նման կենտրոններ կոնկրետ Հայաստանում, որտեղ որ երեխաները կարողանան ել ավելի գործունեություն ծավալել եւ մտնել աշխատաշուկա։ Արմինե Հակոբյանն էրգոթերապիստ է, մասնագիտացել է, որ օգնի իր ու ախտորոշում ունեցող մյուս երեխաներին։ Ասում է, երիտասարդներն ավելի տեղեկացված են, ավագ սերունդը ոչ այնքան։ Տարեցները համախտանիշից կախված վարքային փոփոխությունները վատ դաստիարակություն են համարում։ Պնդում է, այս համախտանիշի մասին պետք է խոսել ու պատմել անընդհատ։ Կարող է հասարակության որևէ անդամ չհասկանալ ինչ է աուտիզմը եւ առաջնային ռեակցիան շատ հանկարծակի արձագանքել, բայց երբ որ դու ասում ես, որ քո երեխան ունի աուտիզմ, դու ընդունել ես եւ ասում ես, որ քո երեխան ունի աուտիզմ, այստեղ հասարակության միանգամայն արձագանքը փոխվում է։ Եվ իրենք շատ մարդիկ անգամ ներողություն են խնդրում, որ չեն հասկացել, որ ինչ է կատարվում։ Աուտիզմ ունեցող երեխան չի կարող խանգարել մյուսներին, նրանք հավասար իրավունքներ ունեն։ Արմինեն խոսքը դպրոցականներ ունեցող ծնողներին է ուղղում։ Այո, մենք խնդիր ունենք, դա այդ խնդիրը կա նաև դպրոցական ներառական կրթության ոլորտում եւ նախադպրոցական հաստատություններում, երբ որ ծնողները կա այսպիսի մտածելակերպ, երբ որ այդ երեխան վնասում է իրենց երեխայի զարգացումը, բայց դա ամենևին էլ այդպես չի։ Եթե մենք խոսում ենք ներառականության մասին, մենք ամենևին էլ չենք ենթադրում նախադպրոցական ուսումնական հաստատությունում ակադեմիական գիտելիքի ձեռքբերում։ Մենք հասկանում ենք խաղային գործունեություն, ինտեգրում, երեխաների հետ շփվում եւ հավատացեք, այս երեխաները շատ ավելի լավ են վերաբերվում առանձնահատուկ երեխաներին, քան կարող եք պատկերացնել իրենց հենց ծնողները։ Բազմիցս անգամ ականատես եմ եղել, խնամք են դրսևորում, իրենք են մոտենում եւ իրենք են օգնում են այդ երեխաներին։ Առաջին հերթին ընդունել խնդիրը, հետո սիրել, շատ սիրել աուտիզմ ունեցող երեխային, ապա նրան տանել ցուցված թերապիաներին, մասնագետի հորդորն է։ Երբ որ նայում ենք վիճակագրությանը, մենք հասկանում ենք, որ ժամանակագրությանը նայելով 2004 թվականին 166 երեխայից մեկն էր ախտորոշվում աուտիզմ, 2023 թվականին արդեն 36 երեխայից մեկը։ Այսինքն սա մի գլոբալ խնդիր է, որը ոչ մի մեկի հետ կապ չունի, եւ այս երեխաները մեղավոր չեն։ Ծնողը լինի ուժեղ, գրագետ, շատ կարդա խնդրի մասին, լինի տեղեկացված, մասնակցի օնլայն սեմինարներ են լինում, ճանաչի սեփական երեխային եւ երբ որ ծնողը ինքը իրան հանգստացնի եւ շատ կարեւոր է այս բaragայում ծնողը հոգեբանի աջակցություն ունենա, իր երեխան շատ ավելի լավ կզարգանա եւ ներքին հանգստությունը ծնողի կփոխանցվի նաեւ երեխային։ Կապանի թիվ 3 հատուկ կրթահամալիրում էլ այսօրվան հատուկ են վերաբերվում։ Աուտիզմ ունեցող երեխաներն այսօր ցուցադրել են ինքնակազմակերպման, ինքնակառավարման ու ինքնասպասարկման հմտությունները։
Կապանի մանկական կենտրոնը 16 աուտիզմով շահառու ունի։ Նրանց մեծ մասն օգտվում է SORS հիմնադրամի եւ Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատի համագործակցության շնորհիվ մարզկենտրոնում հիմնադրված գույքադարանից։ Սյունիքաբնակ հարյուրավոր երեխաներ տարբեր խնդիրներով եւս անվճար օգտվում են այդ հնարավորությունից։ Հանքարդյունաբերական հսկան շուրջ 9 տարի կայուն ֆինանսավորում է SORS հիմնադրամին։ Հնարավորություն տալով հանրապետության տարբեր անկյուններում ապրող հատուկ կարիքներով երեխաների զարգացնել կենսական անհրաժեշտ հմտությունները։